Ողջույն ընկերներ, ինչպես գիտեք, ամբողջ աշխարհում կան բազմաթիվ ճանապարհներ, որոնք շատ տարբեր են։ Մեկը ապահով է, իսկ մյուսն էլ այն կարգի վտանգավոր, որ նույնիսկ ամենափոքր մեքենան է դժվար անցնում։ Այսօրվա տեսանյութում խոսք է գնալու հենց այդ մահացու վտանգավոր ճանապարհների մասին։ Դե ինչ, գնացինք։ Ճանապարհ ջրի վրայով։ Ժամանակակից աշխարհում այնպիսի տեխնոլոգիաներ կան, որ մարդիկ հանգիստ կարող են քայլել ջրի վրայով, բայց դա չի նշանակում, որ այն ապահով է։ Իսկ հիմա ձեզ եմ ներկայացնում մոտ 8 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, որը անցնում է Ատլանտյան օվկիանոսի վրայով։ Որոշները այս ճանապարհով երթևեկելուց վայելում են գեղեցիկ տեսարանները, իսկ կան մարդիկ, որոնք ուղղակի սարսափում են և վարում են շատ դանդաղ։ Մինչև 1989 թվականը մեքենաները այդ կղզիների վրա գնում էին նավերի օգնությամբ, բայց արդեն 20-րդ դարի վերջերին Նորվեգիայի իշխանությունները ծախսեցին մեծ գումարներ այսպիսի գեղեցիկ և վտանգավոր ճանապարհ կառուցելու համար։ Այն ոչ միայն մայրուղի էր, այլ նաև զբոսաշրջիկների համար առանձնահատուկ վայր։ Իսկ հիմա կասեմ, թե ինչու է Ատլանտյան ճանապարհը համարվում վտանգավոր։ Բանը նրանում է, որ ամեն օր այնտեղ առաջանում են հսկայական ալիքներ, որոնք ուղղակի փակում են ճանապարհը։ Գրանցվել են շատ դեպքեր, երբ մեքենաները ուղղակի չէին կարողանում տեղաշարժվել հաճախակի կրկնվող ալիքների պատճառով։ Էշիմա օխաղի կամուրջը։ Ճապոնիայում գտնվող այս զարմանալի կամուրջը միացնում է Մացուի և Սակայի Մինատո քաղաքները, ինչպես նաև համարվում է երկիր մոլորակի երրորդ մեծությամբ կամուրջը։ Այն համարվել է ամենավտանգավորներից մեկը մինչ այն պահը, երբ բացահայտվեց ամեն ինչ։ Ինչպես հայտնի է դարձել, այդ կամուրջի վրա նկարահանել էին նոր ճապոնական մեքենայի գովազդը և այնպես էին պատրաստել, որ կամուրջը ստացել էր սարսափելի տեսք։ Իրականում այն սովորական և քիչ պատահարներ են գրանցվել, որոնք կյանքեր են տարել։ Պանգի կիշտվար։ Իսկ այս ճանապարհը իսկապես մահացու վտանգավոր է և տարել է հարյուրավոր մարդկանց կյանքեր։ Այն անցնում է լեռների վրայով և ամեն վայրկյան կարող է ոչնչանալ։ Ճանապարհը այնքան նեղլիկ և խորթուբորդ է, որ կարող է տեղավորվել մի մեքենա, այն էլ փոքր չափսերի։ Եթե ճանապարհին հանդիպես ինչ-որ մեքենայի, որը շարժվում է դեպի քեզ, պետք է այնքան ետ գնաս, մինչև տեղ բացվի, հակառակ դեպքում երկուսդ էլ կտուժվեք։ Ավելացնեմ նաև հաճախակի մառախուղները և ուժգին քամիները, որոնք էլ ավելի վտանգավոր են դարձնում Պանգի կիշտվար ճանապարհը։ Ընդհանրապես Հնդկաստանը առաջինն է այս կարգի վտանգավոր ճանապարհներով։ Մի քանի տարի առաջ գրանցված է եղել մի դեպք, մոտ 25 ուղևորներով լցված մարդատար մեքենան սողանքի պատճառով ընկել էր ձորը, ողջ մարդ չէր մնացել։ 2019 թվականին ևս մի մարդատար մեքենա էր շուռ եկել, մահացել էին բոլոր ուղևորները։ Այսպիսի ճանապարհներով անցնելուց առաջ բոլորին զգուշացնում են, որ այն վտանգավոր է, բայց մեկ է կան մարդիկ, որոնք ադրենալինի պակաս ունեն, և նրանց համար ամեն ինչ հետաքրքիր է։ Սիչուան Տիբետ մայրուղին։ Ահա ևս մեկ շատ վտանգավոր մայրուղի, որը ուղակի տեսնելուց հետո վախ է առաջանում։ Այն կառուցված է եղել մոտ 65 տարի առաջ, իսկ ձյունը և սառչած ճանապարհները այնտեղ մշտական են։ Այստեղ շատ հաճախ են լինում մի քանի կիլոմետր երկարությամբ խցանումներ, որոնք կարող են շարունակվել մոտ 3 օր։ Այդ փաստը էլ ավելի վտանգավոր և անդուր է դարձնում այս ճանապարհը։ Մայրուղում աշխատող բանվորները պատմում են, որ մի քանի օր տևող խցանումների ընթացքում տեղի են ունենում բազմաթիվ գողություններ և սպանություններ։ Ավելացնեմ, որ այդ ճանապարհին շատ հաճախ են սողանքներ լինում, իսկ թթվասնի մասին չխոսեմ, այստեղ այն մոտ 2.5 անգամ ավելի քիչ է, ինչը կարող է մեծ խնդիրներ առաջացնել։ Մահվան ճանապարհ Բոլիվիայում։ Այս մայրուղին գտնվում է Լատինա ամերիկական հատվածում և համարվում է շատ վտանգավոր ճանապարհ։ Այն միացնում է Լապայ և Կարոյկո քաղաքները, որոնք իրարից մոտ 70 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում։ Ամեն տարի այս ճանապարհին ոչնչանում է մոտ 25 մեքենա, իսկ մահերի քանակը միայն աճում է։ 1983 թվականին մահվան ճանապարհին տեղի էր ունեցել շատ սարսափելի դեպք։ Կարոյկո պետք է տեղափոխվեր մոտ 100 ուղևոր, որոնք գտնվում էին մարդատար մեքենայի մեջ։
Ճանապարհի կեսից վարորդը ուղղակի չկարողացավ կառավարել մեքենան, որի պատճառով այն ընկավ մոտ 150 մետր խորությամբ ձորը։ Ողջ մարդ չէր մնացել։ Բացի այս ամենից, այնտեղ շատ հաճախ են լինում մառախուղներ և երկրաշարժեր, ինչը էլ ավելի սարսափելի է դարձնում այդ մայրուղին։ Ճանապարհ խխունջ։ Չիլիի և Արգենտինայի միջով անցնող այս ճանապարհը շատերը անվանում են խխունջ, և ոչ միայն տեսքի պատճառով։ Այնտեղով անցնող վարորդները պետք է շատ դանդաղ շարժվեն, քանի որ արգելակները ուղղակի կարող են անսարքանալ։ Այս ճանապարհը համարվում է երկիր մոլորակի ամենավտանգավորներից մեկը։ Չնայած այս ամենին, որոշ վարորդներ ցանկանում են անցնել սարսափելի ճանապարհով։ Ավելացնեմ, որ Արգենտինա որոշ տեխնիկա կամ սնունդ տեղափոխելու համար վարձում են շատ զգույշ վարորդների, քանի որ մահվան դեպքեր հաճախ են եղել։ Երկաթուղի Մինամիասո Տակամորի։ Առաջին հայացքից չես կարող ասել, որ այս երկաթուղին ինչ-որ վտանգ է իրենից ներկայացնում, բայց հիմա ես կասեմ մի բան, ինչը սարսափի կհասցնի։ Այս երկաթուղին կառուցված է Ասո հրաբուխի վերևը, ինչքան էլ որ այն քնած է, մեկ է, ոչ ոք չի կարող կանխատեսել, թե ինչ է ուզում անել բնությունը, և ամեն վարկյան հնարավոր է հրաբուխը ժայթքի և վնասի երկաթուղին։ Օրինակ 2016 թվականին հայտնի էր դարձել, որ Ասո հրաբուխը ակտիվացել է։ Այդ ընթացքում գնացքների ուղևորները կարող էին իրենց աչքով տեսնել, թե ինչպես են տարբեր կտորներ անցնում իրենց կողքով։ Թունել Գոլյան։ Իսկ հիմա ձեզ եմ ներկայացնում իսկապես վտանգավոր և անկանխատեսելի ճանապարհ, որը անցնում է Գոլյան թունելով։ Այն գտնվում է Հենյան նահանգում և կառուցված է եղել տեղի բնիկների կողմից։ 6 տարվա ընթացքում 13 փորձարար վարպետներ սեփական ձեռքերի շնորհիվ կառուցել են այս անկանխատեսելի թունելը։ Այն սկսել է աշխատել 1977 թվականին, իսկ երկարությունը մոտ 1200 մետր է։ Չնայած այս ամենին գրանցված են եղել շատ մահվան դեպքեր, հիմնականում վերևից ընկնող քարերի պատճառով։ Օրինակ 2001 թվականին թունելի միջով անցնող մեքենան մնացել էր հսկայական քարի տակ, որի պատճառով մահացել էր 3 տղամարդ։ Նաև ասեմ, որ Գոլյան թունելը տարբեր երկրներից հաճախող զբոսաշրջիկների համար իրական հրաշք է, քանի որ բոլորին հետաքրքիր է, թե ինչպես է սովորական մարդը կարողացել փորել 1200 մետր երկարությամբ թունել սեփական ձեռքերի օգնությամբ։ Ինչպես հասկացաք այս տեսանյութից, երկիր մոլորակի վրա իսկապես շատ վտանգավոր ճանապարհներ կան, որոնք տարել են հազարավոր մարդկանց կյանքեր։ Ընդհանրապես ցանկացած ճանապարհել կարող է վտանգավոր դառնա թե մարդու, թե բնական աղետների պատճառով։ Իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման միացեք ալիքին ու սեղմեք զանգակի վրա հետագա հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։